Որովհետև Հայաստանը կարիք ունի քրիստոնեական սերունդների, ոչ թե տարով սերունդների քրիստոնեական, այլ հոգով լծված սերունդների, հոգով լծված, ամեն, որ փոքրից մինչև մեծը ինքը կկարողանա կառավարել իր ցանկությունները, ամեն, որովհետև մեղ գործել ամեն մեկը կարող է անել, բայց մեղք չի գործել կարող է միայն նա, որ Աստծուց ծնված է, ու Աստված մեզ այսօր սովորեցնում է մեղք չգործել, այլ արդարություն գործել, այլ Հիսուսի նման լինել ու սիրել Հիսուսին, ամեն,